Նիկոլ Փաշինյանը եւ ՔՊ-ն հայտարարում են, որ Արցախը լուծարել են արցախցիները։ Ով է սոցիալական բարդություններ առաջացնում, ստիպողական քաղաքացիություն ընդունել տալիս։ Այն համայնքները, որտեղ բնակարան առաջարկում, մի քանիսի մեջ նույնիսկ դպրոց չկա։ Ռուսների, թուրքերի առաջադրանքով նրանք երազում էին մեզ վերադարձնել Արցախ այնտեղ ինտեգրելու համար։ Ես որոշել եմ ժողովրդով անկախանալ, ինքնուրույն ապրել, ով ես դու, որ բռնանում ես իմ իրավունքի վրա։ Մի նշանով պետական ստատուս կամ պետությունից կամ չէ։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, մեր տաղավարում հյուրընկալել ենք հանուն Հադրութի հասարակական կազմակերպության նախագահ Լևոն Հայրիյանին։ Բարև ձեզ, պարոն Հայրյան, շնորհակալ ենք մեր զրույցի հրավերն չմերժելու համար։ Ինչպես արդեն հայտնի է, Հայաստանի կառավարությունը ընդունել է ծրագիր, որ 2 ամսով երկարաձգելու է արցախայցյան տրամադրող սոցիալական աջակցությունը, բայց այս անգամ 40,000 դրամի չափով։ Սա կարող ենք դիտարկել, որ խնդրի լուծում է։ Երբ որ ասում ենք 2 ամսով 40,000 դրամ արցախայցյան սոցիալական հարցերը լուծելու, ավտոմատ հարց է առաջանում, իսկ ինչ է լինելու 2 ամիս հետո եւ արդյոք այդ 2 ամիսը պրծնելու է թե ոչ։ Հիմա մենք գիտեք փախստականները մեր կառավարությունն էլ է 2 մասի բաժանում, համաշխարհային հանրությունն էլ մենք շեշտում են 120,000 փախստական, եւ որը մնացած 30,000, այսինքն մենք 20 թվականին ենք տեղափոխվել։ 20 թվականից մենք պայքարել ենք մեր ժողովրդին այդ նպաստերը տալու համար, կարելի է ասել մեր պայքարի շնորհիվ է, որ սկսել են այդ փողերը տալ։ Սկզբից մի անգամ տվեցին 30,000, կտրեցին 20 սարքեցին, հետո հաշվը 40 եւ այլն։ Մենք մեր պահանջների մեջ հստակ էինք դնում եւ այդպես էլ որոշումը ընդունեց Արցախի կառավարությունը, հետո Արցախը ցրվեց, մեզ էլի կտրեցին, հետո միացրեցին համընդհանուր բանին, որոշումը այն ժամանակ մեր պահանջների տակ եղավ, որ այդ սոցիալական աջակցությունը տրվում է շահառուին այնքան ժամանակ, մինչև նրան տրվում է տան բանալիներ։ Եթե տան բանալիներն առաջարկելուց հետո նա հրաժարվի բնակարանից, եւ այդ սոցիալական աջակցությունը կկտրեն եւ բնակարանը կտրեն։ Այսպեսին պետք է լինի որոշումը, թե 2 ամսով 40,000, 2 ամիսը մի վայրկյան էլ չի էլի իրական կյանքում, որովհետեւ հիշեք, որ մենք օրինակ կոնկրետ 20 թվին փախել ենք այնտեղից, հիմա արդեն 25 թիվն ենք նույն տաշտակի առաջ կանգնած եւ այլն։ Այստեղ տեղին է հիշել մի քիչ դժվար, մի քիչ սխալ օրինակ է այն բանով, որ պարոն Հարությունյանն պետք է տանք, որ Բաքվում է, ասում եմ, որ մինչև 25 թվականը Հադրութի եւ Շուշիի բոլոր փախստականը Արցախում տուն ենք տալու։ Հիմա այդ 25 թվականը պրծնում է արդեն, վիճակը ավելի է վատացել, ինչ ասել է 40,000 սոցիալական, բայց ցավը այն է, որ ես մեր պայքարի ընկերներին, որոնց հետ այս պայքարները բան անում եք, չեմ կարողանում հասկացնել, որ երբ գնում եք կառավարություն ձեզ օրինակ ասում են 2 ամիս տվել, գոնե չեք կարող, գոնե անհամաձայնություն հայտնեք, ասեք չենք ուզում։ Գոնե հիմա նորից այդ կառավարությունը պետք է իր որոշումը փոխի, թե 10 մանեթա, 20-ա, 40-ա, 50-ա, պետք է լինի այսպես, որ բնակարանից միջև շահառուին բնակարան չտրվի, այդ բնակվարձը պետք է տրվի շահառուին։ Էս է որոշումը։ Ինչ է իրականում կանգնած սոցիալական աջակցության այդ 40,000-ի կամ տալ կամ չտալ կտրելու բանը, մի հստակ բան է կանգնած, ուրեմն ինչպես Արցախի պետությունը համարում են լուծարված, բայց քանի որ Արցախի պետությունը լուծարել են, հայտարարում են լուծարված Արցախի հարցը փակելու համար, Արցախյան պայքարը փակելու համար, սա այս սոցիալական ծրագրի այսպես լղոզվածությունը նրա շարունակությունն է։ Արցախը պետությունը լուծարել են, բայց համայնքը կա, հիմա ուզում են համայնքը լուծարեն, համայնքը լուծարելու համար պետք է կանգնացնեն դժվար տնտեսական կացության առաջ։ Այս ինչու է կատարվում, այս էլ է դրսի մանով կատարվում, պահանջներով կատարվում, Ես մի օրինակ հիշեցնեմ, որպեսզի պարզ լինի, որ դրսի պահանջներով է կատարվում։
22 թվականին Պրագայի մի հանդիպումից հետո թուրքական աղբյուրներում սկսեցին գրել, որ Նիկոլ Փաշինյանը խոստացել է այլևս Ղարաբաղ փող չուղարկել։ Էդ էլ ինչից է առաջացել։ Ալիևը ասել է դու ես գրգռում, որ Ղարաբաղի ժողովուրդ չեն ուզում ենթարկվել, ինտեգրվել, փող ես ուղարկում, եթե դու անկեղծ ես մեր հետ, ոչ թե հայերի հետ, ռուսների, թուրքերի հետ, փող մի ուղարկի, թող խեղճանան, մեզ ենթարկվեն, ինտեգրվեն։ Նիկոլ Փաշինյանը խոստացել է։ Հիմա թուրքական աղբյուրներում էլ գրում են, որ Նիկոլ Փաշինյանը մեզ խոստացել է, որ էլ փող չի ուղարկելու Հայաստան, բայց ուղարկել է նորից բյուջեով հատկացել 144 միլիարդ։ Այսինքն ռուս-թուրքական պահանջներով, պայմաններով փորձում են ճնշել Արցախը, վերացնել, ինչպես որ տարիներով արել են, վերացրել են, կորցրել են աշխարհի երեսից Բաքվի փախստականներին։ Ստիպողական նատուրալիզացիա անելով, ստիպելով արտագաղթել, վերացրել են Գանձակի, Սումգայիթի եւ այլ փախստական, չկա փախստական, չկա հարց։ Հիմա որ որոշեն ամբողջ Արցախը լուծարեն, Արցախը լուծարել են այնտեղ պետությունը իբր թե լուծարել են, չնայած Հայաստանի իշխանությունը լուծարել են, Արցախի իշխանությունը չէ, մենք կանք չենք լուծարվել։ Հիմա չգիտեմ, ոչ մեկի հայտարարությունն է ազգային հարցերից բխում, ոչ մյուսի պատասխանը, որտեղ երկուսն էլ անում են ընդամենը ժողովրդի գլուխը խառնելու համար, հասարակությանը խառնել։ Այսինքն, այս ձեր սոցիալական հարցերը, որ ասում եք, նույն Արցախը լուծարելու քաղաքականության շարունակությունն է։ Հիմա էլ պետք է համայնքը լուծարեն։ Հիմա հարց եմ տալիս, էլ հետ վերադառնանք մի քիչ, ավելի քաղաքական հարցերի կողմնակից եմ քննարկման, սոցիալականից սկսեցինք, բայց հիմա Նիկոլ Փաշինյանը եւ ՔՊ-ն հայտարարում են, որ Արցախը լուծարել են արցախցիները։ Եթե Արցախը լուծարեն արցախցիները, ով է այստեղ համայնքը լուծարում։ Ով է լուծարում, ով է սոցիալական բարդությունները առաջացնում, ստիպողական քաղաքացիություն ընդունել տալիս։ Այսինքն պարզ երևում է, որ այնտեղ են իրենք Արցախը ստիպել մի քանի անմեղ սունակ քաղաքական գործիչների ստիպել ստորագրել լուծարման, այստեղ են իրանք ստիպում լուծարել։ Պարոն Հայրյան, առաջարկվող մյուս սոցիալական աջակցությունը բնակապահովման ծրագիրն է, որը բազմիցս նշվել է, որ տապալված ու ձախողված ծրագիր է։ Այս ծրագիրը այլընտրանք ունի, դուք ինչ եք առաջարկում։ Բնակապահովության ծրագիրն էլ ըստ այսօրվա ծրագիրը գրողներին ու առաջարկողներին դարձյալ ուղղված է համայնքի վերացմանը, հասարակության ցրելուն, մեկին Վրաստանի սահմանում, մեկին Թուրքիայի, մեկին Պարսկաստանին, մեկին Ադրբեջանի սահմանին տեղավորելուն։ Մեզ երբեմն ասում էին, որ մի քիչ ավելի ստաժավոր փախստականներ ենք, մենք 3 տարի միջև Արցախի վերջնական էթնիկ զտումը կառավարության հետ բանակցություններ ենք վարում եւ սոցիալական հարցերի եւ բնակարանային ծրագրերի։ Մեզ սկզբից փոխում էին լրացնել, ասում էին ձեզ բնակարան տալու ենք Արցախում։ Ես մի անգամ իրանցից, այսպես ասած, վրեժ լուծեցի, երբ որ բլոկադան սկսեց, նորից հանդիպեցին նախարարներից մի երկուսին, անունները չեմ տա, որ ասացի, դե մեզ ուզում եք տանել Արցախ, հիմա գնում ենք, եկել ենք, հավաքվել եք, տարեք։ Եք անիրական բաներ ասում։ Իսկ այն ժամանակ մեր հիմա ծրագրի վերաբերյալ եմ ուզում ասեմ, իմ կարծիքը, մենք այն ժամանակ ասում ենք, որ մեզ համար համայնքներ կառուցեք, մենք ասում ենք, որ մեզ սեփականություն որպես բնակարան պետք չի, մեզ պետք է կացարան, թող լինի ժամանակավոր, թող լինի սոցիալական բնակարան, երբ որ մենք կվերադառնանք Արցախ, այդ մեզ տրամադրված բնակարանները կմնա Հայաստանի բնակչության համար բնակֆոնդ, այսպես թե այնպես Հայաստանը որպես բնակչությունը, որպես աճող զարգացող կենդանի օրգանիզմ, միշտ էլ այս հասարակությունում էլ կան մարդիկ, որոնք բնակարանի կարիք են զգում։ Սա ես բազմաթիվ անգամ փորձել եմ ինձ բացատրել, որ սա պետականամետ մոտեցում է Արցախի հարցում եւ Հայաստանի պետության համար բյուջեից փողեր գնալու փոխարեն, երբ շինարարություն կամ որևէ գործ է անում, երկրի հնան ավելանում է։ Հիմա հնան ավելանում է, մարդկանց բավարարում է, դրանից բացի որ համայնք կառուցես, այդ համայնքում մի դպրոց կլինի, մի մանկապարտեզ կլինի, մի սպորտ դահլիճ կլինի, մի դեղատուն կլինի, մի հիվանդանոց կլինի, դա էլ աշխատատեղեր է լրացուցիչ։ Նորից ասել են, որ մի քանի անգամ ասել են, որ
մենք չենք ուզում ծանրանանք Հայաստանի բյուջեի վրա, մեր այդ բնակարանային ծրագրերը լուծելու համար միջազգային դոնոր խումբ հրավիրեք, թող փող տան, մենք համայնք կառուցելուց նաև այդ նույն փախստականը այնտեղ կաշխատի, բանն էլ աշխատանքային հարցերն էլ կլուծվի, բայց չէ, մեզ ասում էին, այն ժամանակ ասում էին, դուք հետ եք վերադառնալու Արցախ, Քարվաճարի ու Քաշաթաղի շրջանի բնակիչներին այստեղ սերտիֆիկատ էին տրամադրում, իսկ հիմա էլ ասում է, չէ, գնացեք երկրորդական շուկայից առեք բնակարան, այսինքն ես պետք է գնամ Գորիսի շրջանի Պողոսի բնակարանը առնեմ, ինչ է անելու Պողոսը այդ դեպքում, պարզ 90% հավանականությամբ առնելու այդ փողը թռնի Ռուսաստան, այսինքն իրանք այս ծրագրով նույնիսկ երկրի մասին չեն մտածում են ուրիշ բաներ են մտածում, դեմոգրաֆիայի հարցնոցելու փոխարեն ավելի են վատացում, պետք է գնանք սահմանամերձ առաջարկեն այն բնակարան, այն համայնքները, որտեղ բնակարան առաջարկում, մի քանիսի մեջ նույնիսկ դպրոց չկա, այսինքն մենք պետք է գնանք այնտեղ մի կոտրած տաշտակ առնենք, այդ կոտրած տաշտակի տերերը 90%-ով այստեղից քոչ, ոչ երկրին է պետք, ոչ մեզ է պետք, ոչ այն։ Եվ դրանից բացի ամենամեծ, որ նաև հակամարտկային է, իրավունք չունեն այդպիսի բան անեն, ասում է բնակարան ստանալու համար պետք է քաղաքացիություն ընդունես։ Վերցնել Հայաստանի Հանրապետության անձնագիրը թե ոչ։ Ես ներողություն եմ խնդրում, դուք չգիտեմ ինչի ինֆորմացիան որտեղից է լրիվ հակառակ կողմից եկավ եւ սխալ։ Մենք երբեք չենք ուզել Հայաստանի քաղաքացիություն։ Ընդհակառակը մենք ասում ենք տվեք մեզ փախստականի կարգավիճակ, իրանք ասում են մենք չենք կարող դες տալ փախստականի կարգավիճակ, քանի որ դուք Հայաստանի քաղաքացի ենք։ Ես էլ ասում եմ, եթե դուք պետություն չլինեիք ու չեք իրականում, էլի փնթի բանեք։ Չէիք բանանի, որ մենք իրավունք չունենք, մեր օրենքում չկա, քաղաքական որոշումով դուք ունեք 100%-անոց կառավարություն, միակուսակցական եւ 70%-անոց միակուսակցական պարլամենտ, մի կուսակցության գերիշխանության պարլամենտ, քաղաքական որոշումով մեզ տվեք փախստականի կարգավիճակ, թող մենք Հայաստանի քաղաքացի ենք, ինչ եք մեզ քաղաքացի սարքենու, չէ, ձեզ փախստականի կարգա, ինչու էին դա անում, հստակ պարզ էր, որ ռուսների, թուրքերի առաջադրանքով նրանք երազում էին մեզ վերադարձնել Արցախ այնտեղ ինտեգրելու համար, դրա տեսել եք դուք այն ժամանակ այնտեղ եք կառուցում էին նոր Հադրութ, նոր մեծ թաղվար եւ այլն, բնակարաններ էին կառուցում, որ Հադրութից եւ Շուշիից տեղահանված է հետ վերադարձնեն, այսինքն պլանով մեզ պետք է այնտեղ ինտեգրեին։ Ես ինչի պետք է բնականից Աստծուց տված իմ ազատության իրավունքը, ինքնորոշման իրավունք, էլ չեմ ասում, մարդիկ ասում են գնանք այնտեղ նորից թուրքի կոտորից եղած, դրանից չեմ խոսում, այդ վտանգներից դեռ չեմ խոսում, ես իրավունք ունեմ որպես մարդ ազատ ապրել, ես որոշել եմ ժողովրդով անկախանալ, ինքնուրույն ապրել, ով ես դու, որ բռնանում ես իմ իրավունքի վրա, մի խոսքով բնակարանային ծրագրի միտվածությունը Արցախի համայնքը վերացնելուն զռում է եւ հակամարտկայնությունը նորեն վերջում են ինչ որ Amnesty International-ը կարծեմ գրել, որ արցախցիների հարցում հակամարտկային որոշումներ են կայացրել, բանը որ մարդու իրավունքների կրճում է։ Ես քաղաքացի, հիմա համաձայն եմ, որ ես քաղաքացի եմ, բայց դու էլ առաջնորդվի 89 թվականի դեկտեմբերի 1-ի որոշումով։ Ինչու՞ չես առաջնորդվում։ Վերևից չեն թողում, ռուսը չի թողում։ Բայց այստեղ ինչ կապ ունի ռուսը։ Գերուհի ջան, Անդրկովկասի տերտնօրեն ով ասձես, մի քիչ ռուսամետ եք դրա համար, ով է Անդրկովկասի տերտնօրեն, ռուսը։ Ռուսը առանց ռուսը այստեղ բան չի լինում, հա։ Ինչու պետք է այդ մեկը առանց ռուս լինի։ Ինչ որ կատարվում է մեր հետ 20 թվականից ծրագրվել է Ռուսաստանում։ Դու նախապես ինձ ասել էիք, որ ես պետք է խոսենք խաղաղության պայմանագրի մասին։ Հայաստանի ոչ մի քաղաքական գործիչ 91 թվականից մինչև այսօր 25 թիվը առանց Մոսկվայի զուգարան չի գնում։ Այս հիմիկվա իշխանությունը, որ գում են Թուրքիա,
Էլի ռուսներից հարցնում, հետո են գնում։ Յանի Նիկոլ Փաշինյանի օրինակի վրա մի քանի օրինակ բերենք։ 2018 թվականին գալով իշխանության մի շաբաթ չանցած առաջի այցը Սոչիում Պուտինի մոտ էր, ճիշտ է։ 19 թվականին գնում է Մոսկվա, հետ գալիս Իրան իշխանության բերած քաղաքական ուժերի հետ, որ կոալիցիոն կառավարություն էր սարքել, ցրում է ու հայտարարում է, որ բանակցությունից դուրս է գալիս, չէր կարող ինքնուրույն այդ բանը ասել, էլ են Մոսկվայից ուշել։ Գանք ավելի մոտիկ շրջանի գանք, ցրում է նաև Գորիսի կորպուսը, որի առաջադրանքն էր պատերազմի դեպքում շուտ մտնել Ղարաբաղ, երկրորդ գիծը զբաղեցնել, որպեսզի առաջի գիծի կորստի դեպքում թշնամի երկրի խորհրդությունը չկա, էդ էլ է բանի առաջադրանքով։ 22 թվականին վերջնական մեզանից մոտենում ենք, 22 թվականին գնում է Մոսկվա գալիս, հայտարարում, որ մենք պետք է Արցախի իշխանության պետության նշաձողը իջացնենք։ Պետության քանի նշաձող է լինում, վատ պետություն, լավ պետություն, ավելի լավ պետություն, մի նշաձող է, պետական ստատուս կամ պետություն ես կամ չէ։ Եթե հայտարարում ես նշաձողը իջացնում, այդ ուղղակի հրամանա, որ լուծարեք պետությունը։ Պարոն Հայրիյան, սա երկար քննարկման առարկա է, իսկ մենք այդքան ժամանակ չունենք, վերջում կխնդրեմ անդրադառնաք, թե ձեր պատկերացմամբ ինչպես եք դուք տեսնում Արցախ վերադարձը։ Իմ պատկերացմամբ Արցախ վերադարձը ցանկության հարց է։ Այդ ցանկությունը ես չեմ տեսնում ոչ Հայաստանի իշխանության, ոչ ժողովրդի, ոչ արցախցիների, ոչ չեմ տեսնում, որովհետև չեմ տեսնում, որ որևէ մեկը հայտարարություն հավաքվի քաղաքական հարցի դիմի միջազգային հանրությանը, որ մենք ուզում ենք վերադառնանք Արցախ։ Միջազգային հանրությունը այնպես չի, որ մեր հետևից ուշաթափվում է։ Իրանք ուզում են, որ Հայաստանը այստեղ գործոն դառնա, բայց եթե Հայաստանը չուզենա գործոն դառնալ, իրանք չեն ուշաթափվելու մեր համար։ Արցախ վերադարձ նրանք բոլորը ուզում են, Արցախցին չուզենա վերադառնալ, նրանք չեն ուշաթափվելու։ Ինչ են անում արցախցիները հիմա։ Գնում են Նիկոլի առաջադրանքների քաղաքացիություն են ստանում, Արցախի քաղաքացիություն հրաժարվում են, բնակարանային այդ տգեղ ծրագրերը փորձում են աչակցել, չեն կարողանում ասել, չէ։ Ես որ գնում էի բանակցությունների այս կառավարության անդամների հետ, դա մի բան մեր օգտին չէ, ասում էի ոչ։ Սրանք գնում են դուրս են գալիս մեզ համոզել, որ դա իշխանությունը ասում է Նիկոլ քաղաքացիություն չստանալը ասում է հնարավոր չէ, որտեղ անձամբ Նիկոլ Փաշինյան դեմ է դրան։ Ինչ ասել իրավական պետության մեջ անձամբ ինչ որ մեկը լինի վարչապետ կամ տասնապետ կամ ախորապետ դեմը լինի։ Օրենք չկա, իրավունք չկա, իրավական համակարգ չկա։ Իհարկե չկա, դրա համար այդպես է։ Հիմա հնարավոր է Արցախ վերադառնալ, թե չէ, Արցախ վերադառնալուց առաջ պետք է ունենալ ցանկություն մեր ժողովրդի մեջ, դա չեմ թե կոչ եմ անում ժողովրդին համախմբել միայն այդ գաղափարի շուրջը։ Եթե մարդ ցանկություն է անում եւ պլան է մշակում, որոշում է, գնում է դրա իրականացման հետևից։ Առանց նպատակ դնելու չես կարող իրականացնել նպատակը։ Շնորհակալ ենք։ Հիշեցնենք, որ մեր զրուցակիցը հանուն Հադրութի հասարակական կազմակերպության նախագահ Լևոն Հայրիյանն էր։